Այսօր մեկնարկեց ակցիա անժամկետ ցույցերի, ըստ ես ինչ ելքային կարող է ունենալ եւ դուք փաստորեն այստեղ եք եւ սատարում եք նաեւ այս ակցիային։ Կարծում եմ սա խաղաղ ակցիա էր, խաղաղ էր, ոչ մի բան վտանգավոր չէր, կառավարության եւ պետականության շահերին դիպչող ոչինչ չկար։ Յուրաքանչյուր քաղաքացի եւ յուրաքանչյուր անհատ իրավունք ունի ակցիա անելու։ Իսկ ես չհասկացա, սա բռնապետական պետությունն է ստեղծվել, թե ուղղակի ես լավ չեմ հասկանում։ Ох, ներքին գործերի աշխատակիցները վայրագի նման հարձակվեցին ժողովրդի վրա, մի քանիսին էլ վերցրեցին տարան, նույնիսկ մեծքին եմ, նույնիսկ աշուղ եմ, ժողովուրդը ինձ ճանաչում է, այդ հարգալից վերաբերմունքն էլ չկար այդ ներքին գործերի աշխատակիցների մոտ, երբ ասում էին, հա դուք հայ չեք, ես ինչ եք անում այն։ Չէ որ թուրքը մեր շեմին է եկել արդեն նստել, մենք ժամանակ չունենք, իսկ մեր ղեկավարը այսօր կարծես թե ննջի մեջ է, քնած է, կամ չի ուզում, կամ մեկ-մեկ ես Facebook-ում գրում եմ, պարոն Փաշինյան, ինչի է դուք թուրքերի ջաղացին ջուր լսում, արդյոք կարելի է նմանատիպ բան անել, ինչ խաղաղության մասին կարելի է խոսել, երբ նրանք դեռ մեր եղերնը չեն ճանաչել, եւ այսօր մենք պիտի նրանք ձերք ձերքի տանկո բարևենք, ասենք բարև ձեզ, արդյոք որ թուրքտևորով այսօր մեզ կարող է ընդունել։ Այսօր մենք հավաքված ենք այստեղ, որ ասենք հենց Արցախում ինչ է կատարվում, հենց Արցախում բարեկամություն կարող է լինել, չի կարող, թուրք եւ հայ բարեկամություն չի կարող լինել, որքան էլ որ դուք ուզում եք թավիշ խաղալ։ Մենք այսօր այն ժողովուրդներն ենք, որ տեսել ենք նրանց ձեռքով բազմիցս անգամ գենոցիդներ, նույնիսկ խաղաղ պայմաններում։ Այսօր էլ Արցախի նկատմամբ կատարվում է վայրագություն թուրքերի ձեռքով։ Իսկ Թուրքիայի մասին այլևս խոսելու չունեմ, Էրդողան Ալիևի եղբայրներ են դարձել։ Մենք ուզում ենք, որ անպայման շրջափակման մեջ պահել, իսկ մեր ղեկավարը ես չեմ հասկանում, քնած է, քնածի տեղ է դնում, չի հասկանում, թե ուղղակի մեզ ուզում է պատժել իր արյունակից եղբայրներին պաշտպանելով։ Ես այսպեսի մի բան կասեմ, որովհետև ըստ լուրերի համաձայն ասում են, որ իր մայրը թրկուհի է եղել, իսկ որ մասին էլ տարաբնույթ բաներ են պատմում, որ ես իրավունք էլ չունեմ ասելու։ Իսկ ուր են մեր ցույց է խաղաղ հավաքվել ենք ժողովրդով, շրջագայում ենք, ման են գալիս, մեկս մյուսի բարևում ենք, ողջունում ենք, որքան մենք կարող ենք փակված մնալ մեր այդ բների մեջ եւ սպասել, թե թուրքերը երբ են գալու իրենց յաթաղանը մեր գլխին ճոճել։ Նկատեցինք, որ մտավորականներից շատ քիչ մարդիկ կան, հա, ըստ ես ինչու են իրենք քնած եւ ինչու ոտքի չեն կանգնում, հա, ուր են մեր արվեստագետները, մտավորականները։ Մենք այսօր, որ ասեմ, արվեստագետներ եւ մտավորականներ իսկական քիչ ունենք, սա միանշանակ է։ Իսկական մտավորականը, իսկական արվեստագետը պետք է լինել այստեղ ժողովրդի կողքին։ Մենք պետք է ուղղորդեինք ժողովրդին դեպի մեր անկախությունը եւ դեպի մեր ազատությունը եւ այս բռնապետական իրավիճակից մեր դուրս գալը։ Այսօր մեր երկրում տիրում է բռնապետական իրավիճակ։ Ինչի՞, որովհետեւ եթե որևէ մեկը գնացել է Արցախ եկել, դա ձերբակալվում է։ Ինչի՞, եթե ինձ ման մեկը Արցախի անուն կտա, կձերբակալվի։ Ինչի՞, եթե որևէ մեկը կխոսի Արցախից, կձերբակալվի։ Կամ իրենց կքննադատի, կձերբակալվի։ Շատ հանգիստ ձևով խոսեցնել են տալիս, իրենց մանգլավիկները գալի խոսեցնել են տալիս եւ յետևից գնում են այդ երիտասարդներին ձերբակալու։ Ուղղակի ինձ համար անհասկանալի է։ Դուք ձեր երիտասարդ տարիներին եք զոհել Արցախը ազատագրելու համար, հա, մասնակցել լինելով ազատամարտի։ Ես շատ երիտասարդ եմ, շատ երիտասարդ եմ, երբ այստեղ միտինգ էր, երբ միտինգներին էի մասնակցում եւ այնուհետեւ նստածույց եւ ես զինակոչի նստածույց հայտարարեցի, որ մենք պատերազմական իրավիճակ ունենք, կարծես թե ես զգում էի այդ ոտարությունը, կարծես թե իմ մեջ այդ զինվորականի այդ բանը կար, որ սա պատերազմի հոտ է գալիս, եւ ես զինակոչի նստածույց եմ հայտարարել, այ հենց այստեղ
վրաններ են խփել, մեզ ոչ ոք չի խանգարել այդ վրանները խփելով, ոնց որ այսօր խանգարեցին վրանը խփելու։ Սա ուղղակի աբսուրդ է, ես կարող եմ ասել։ Մենք վրանները խփել ենք, մենք նստել ենք, մենք զինվորական շորերով ենք եղել, ճիշտ զինվորական կարգո կանոնով եկել են միտինգները արել են Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ բարով Լևոն Տեր-Պետրոսյանը այսպիսի միտինգներ աներ ու մեզ տաներ դեպի կործանում։ Դա մեզ տարավ դեպի կործանում։ Մենք այսօր չենք ապրում, մենք գնում ենք դեպի կործանում։ Լևոն Տեր-Պետրոսյան, հիշիր, ես Սվետան եմ ու ասում եմ, դու մեր երկիրը տարել ես աղքատության, դու մեր երկիրը հասցրել ես կործանման, եւ այսօր քո ձեռքի տակի սովորացրած, սնաց, ծնած, պահած, Հրյաստանում լավ ուսումնառած մարդու ես բերել ու նշանակել մեր գլխին։ Ընդ որում խոսքերն էլ են նույնը, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ էր ասում, որ միջազգային հանրությունը ճնշում է գործադրում, այսօր Նիկոլ Փաշինյանն է կրկնում նույնը, այսինքն նույն քաղաքականությունն է իրականացում այսօր։ Նույն քաղաքականությունն է իրականացնում, ոչ մի տարբերություն ես չեմ տեսնում, քանի որ հենց առաջի իսկ օրվանից Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակահատվածից ես այս Բաքում եմ եղել, ասում են նստածույց եմ արել, նստածույցից հետո զինակոչի նստածույց եմ արել, որովհետև արդեն մեզ զորք էր հարկավոր, եւ այդ զինակոչի նստածույցը Վասիլյան Ռազմիկ ունեին, հզոր հրամանատար էր, իր հիշատակին ես կխոնարհվեմ, որովհետև նա մեծ գործ արեց, մեր այս հավաքած զորքը վերցրեց եւ անդամագրեց ՀԱՊ կազմակերպության մեջ ու մենք գնացինք սահմանները։ Այսօր ինչ ակնկալիք ունեք ազատամարտիկներից, երկրապահից եւ արդյոք նրանք էլ չպետք է այսօր հրապարակում լինեին։ Ազատամարտիկները, գիտեք ինչ, այսօր ես էլ չէի կարող գալ, որովհետեւ հայտարարությունը լիարժեք չէր արված, ինձ ուղղակի զանգահարել են։ Իսկ եթե հեռուստատեսությամբ եւ ռադիոհաղորդումներով հայտարարություն լիներ, կարծում եմ անցած անգամանման, ինչպես որ հավաքվել էինք, այստեղ երևի մի 7-800 մարդ այն ժամանակալ ես վերևից նայում էի ու իմ հաշվարկը երբեք սխալ չի լինում, որովհետև ժամանակին էստեղ եմ եղել, գիտեմ, եթե այսօր էլ հայտարարություն լիներ, ժողովուրդը շատ կլինեին, որովհետև երբ ես որպես մտավորական, որպես աշուղ, որպես ընկեր իրենց հանդիպում եմ, ոչ մեկը գոհ չի այսօրվա թե կառավարությունից, թե ապրելակերպից և թե երկրի այս իրավիճակից։ Մենք այսօր գնում ենք դեպի կործանում։ Ես չեմ ուզենա, որ իմ երկիրը դեպի կործանում գնա։ Այսօր մի բան էին գրել, որ Տիգրան Մեծի ժամանակով է սկսել Հայաստանի ավերումը։ Ձեր ցավը տանեմ, Տիգրան Մեծը մեզ թողել է, ծովից ծով հայրենիք, երկիր է թողել մեզ։ Հիմա Տիգրան Մեծ արքայի մասին է խոսքը, նա է մեր երկիրը կործանել, թե այս նորելուկները, որ մետր-մետր, փոքր-փոքր, կծպտիկ անելով մեր երկիրը տալիս են ազերբայջանցիներին։ Ազերբայջան չի եղել, ազերբայջանցի չի եղել, այդպիսի ազգ գոյություն չի ունեցել։ Թուրքիան էլ դա մի ժամանակ է եղել, Տիգրան Մեծի ժամանակ Թուրքիա մենք չենք ունեցել, դա չգիտեմ ինչ թաթարական արշավախմբերից մնացած ավելորդություններ են, որ տեղավորվել են այդտեղ ու այդպես Թուրքիա են հռչակել իրենց, այդպիսի բան չկա։ Ես կուզենայի, որ մեր ժողովուրդը, իմ սիրելի ժողովրդին կոչ կանեի, կարդալ մեր հնագույն պատմությունները, գնալ Մատենադարանից վերցնել, կարդալ, իմանալ, թե մենք ով ենք եւ ինչ են։ Նմանատիպ բաներ հաջորդ անգամ Facebook-ներով չգրել, դա մեր ազգի համար անպատվություն է։ Ով գրել էր ամոթ իրեն, ես թերևս պատասխանել եմ գրածին, բայց ինձ նման քանիսներն են կարդացել, գուցե եւ հավատացել են։ Շնորհակալ եմ։ Տիգրան Մեծը մեր Պարտն է եղել, Տիգրան Մեծը հայոց պատիվն է եղել, Տիգրան Մեծը մեծ Հայաստան է թողել։ Մենք այսօր ասում ենք, մենք ծովից ծով երկիր ենք ունեցել, ինչպես կարելի է նման մարդուն ասել նա քանդող է։ Քանդողը այսօր այստեղ մեր հայոց գահին նստած է եւ քանդում է եւ արհամարացունի մեզ բոլորիս, մեր մտավորականներին, քիչ առաջ ասացիք մտավորականներին ինչու չեն գալիս, գան ինչ անեն, գան ինչ անեն։ Եթե ես այսօր մի քիչ հանկարծ փորձ անեի, ավելորդություն անեի, միլիցիայի աշխատակիցները կամ ինձ կխփեին, կսպանեին, կգցեին, կամ էլ ձերքերս ոլորելով, կոտրելով կտանեին, կնստացնեին։ Նրանց մոտ ոչ մի սրբություն չկա, ոչ կին, ոչ երեխա, ոչ երիտասարդ եւ ոչ ծեր։
Նրանք այդ դաստիարակությունն են ստացել, չգիտեմ դա ինչպիսի դաստիարակություն է, ինչպես են դրանց ունեցում, դա ինչ ներարկում է դրանց մեջ, որ կատարվում է, զարմանում եմ, եւ զարմանում եմ, որ կարող են նրանք հայել չլինեն, հայախոս թուրքեր են երևի լցված այստեղ, ես զարմանում եմ, այսքան միլիցիայի աշխատակից, ես երբևիցե չեմ տեսել, հիմա բարիս բուն իմաստով շատ շատ են, մանավանդ ճանապարհային այդ ոստիկանները, մանավանդ այսօրվա այս հավաքված վայրագները, սրանք վայրագներ էին, սրանք հայ չէին, համոզված են, որովհետև ես հայ լինելով հանդերձ գիտեմ մեր դասիրակած, մեր սնուցած, մեր պահած տղաները ինչպիսին են լինում և շատ լավ հասկանում են, սրանք դրսից բերած մանիկենները, որ հագցրել են ու մեր վրա աշխատացնում են։ Պարոն Փաշինյան, ոսկս ձեզ, կամ երկիրը պահում եք այնպես ինչպես մենք ենք ուզում, կամ հեռանում եք առանց արունահեղության, մեր ժողովուրդը այլևս այս չքավորությանը, մեր ժողովուրդը այլևս այս այլասերությանը չի կարող դիմանալ այն դեպքում, երբ թուրքը մեր դռան տակ է կանգնած, թուրքը այսօր սյունիքում է, թուրքը այսօր Սևանի ափերից մի փոքր վերև է, իսկ մենք այդ իրավունքը չունենք տալու ձեզ, որ դուք մեր իրավունքներն օգտագործեք ու տաք թուրքերին, մենք Սևան չունենք տալու, ոչ սյունիք ունենք տալու, իսկ դու եթե բան ունես տալու, քո եղածը դու տուր, ու գնա էլի ախպեր ջան, ինչ կլի, խնդրում եմ, ուղղակի որպես աշուտ խնդրում եմ, եթե գնաս միացինու երկու համար կգրեմ։ Շնորհակալ եմ։